աշակերտների միջև հարաբերությունները դա դե բաց է, հարգանք պիտի լինի ու նման այլ բաներ, հա, բայց մենք առաջացնենք, որ դպրոցում աշխատանքը, որպեսզի այդ աշակերտների միջև այդ կապերը առաջանան, դի դասեր եւ ամեն ինչը ալվի խմբակային, այսինքն նույնիսկ տնային աշխատանքը տրվի ինչ-որ խմբի համար, որտեւ մարդիկ, ասենք, անհատական չէ, դե մեկը հետո զարգանալու, մեկը դպրոցից հետո մարդիկ մտնելու են միջավայր, որտեղ պետք է խմբակային աշխատանք, էլի, կներես այն ենթասկա, պետք է, այսինքն փոքր վախվենց դասիրակ, էլի, այդ խմբակային աշխատանք է, կապոց խմբակային աշխատանք ու բան, մենք կարծում ենք, որ նաև աշակերտների մոտ պիտի լինի ընտրության հնարավորություն, այսինքն դպրոցում պետք է իրանց մոտ լինի այդ ընտրություն բառն զգացվի, էլի, որտեղ են իրանք ընտրություն կատարում, որովհետև եթե դու ինչ-որ ինքդ ես ընտրում, ինչ սովորես կամ ոնց սովորես, երբ սովորես, որևիցե ընտրություն դու անում ես, դու արդեն պատասխանատվություն զգում ես այդ դա հանդեպ, էլի, ասենք ու դու ավելի ոգևորված կարաս սովորես, որտեղ էլ դու ես ընտրել, էլի, այսինքն նաև մենք կարծիքով կարևորը, որ դպրոցում դաստիարակվի այդ ընտրություն գաղափարը, էլի, ինքնին հավասարություն, այսինքն դպրոցում պիտի բան ընդհանրապես հարաբերությունները ասես պիտի կառնցվի անհատ հարաբերության վրա, նույնիսկ դասադու այդ սիրտը փակցանքն աշակերտ ուսուցիչ հարաբերությունները այդ ավանդականը ասես պիտի քանդվի, այսինքն ինչ որ իերարխիկ համակարգ առաջացնում հիմիկվա դպրոցներում, որտեղ դասատուն ինչ որ գերիշխող դիտում, մենք դեմ ենք դրան, որտեղ այսինքն մենք ես եմ դեմ չունեմ, այսինքն ուզում ենք իրանց հավասարացնել, իհարկե ինչ-որ առանց պիտի մնա, էլ, այսինքն պետք է այդ կառնոցը կարելի է կառնոցել մեծի նկատմամբ հարգանքի հիման վրա կամ ավելի խելոք մարդու նկատմամբ հարգանքի հիման վրա, բայց ոչ թե զուտ ինչ-որ նենց ավանդական զուտ ինքը դասատույ է, պետք է ավելի ընկերական մակարդակի բերվել է, ընկերականի բերվի, բայց բանն է, էլի, հավասարն է, ու այդ դրա համար մենք առաջարկում ենք հենց այդ ուսանողական խորհուրդները, ու առաջարկում ենք, որ աշակերտները ընդգրկված լինեն դպրոցի կառավարման մեջ, հենց ուղիղ ձևով, էլի, այսինքն այդ աշակերտական խորհուրդը, եթե դպրոցում ինչ-որ որոշում է կայացվում, ասենք թող այդ որոշում կայացողները 60% կամ 70% լինեն այդ պրոֆեսիոնալները, որոնք իհարկե պրոֆեսիոնալ մոտեցում կցուցաբերեն, բայց այն 30%-ը լինեն աշակերտները, որոնք իրենց կարծիքը կհասցնեն, էլի, այդ աշակերտական խորհրդի միջոցով, ոչ միայն աշակերտական խորհուրդ, լավ լինի ուսուցիչների խորհուրդ, որտեղ քննարկվեն ուսուցիչներին վերաբերող հարցերը, երբեմն կարելի է ընդհանուր ժողովներ կատարել, այսինքն աշակերտական խորհուրդ ուսուցչական կազմի հետ նաև խոսա, ունենան տնօրինություն, այսինքն այդ բոլոր տարբեր կոմպոնենտները դպրոցին մի ինչ-որ ամսվա ընթացքում կամ շաբաթվա ընթացքում ընդհանուր թեմաների շուրջ ունենան հանդիպումներ, քննարկումներ, տեղ ի վերջո ոնց էլ ամեն ինչի ինչ-որ առանցքի շուրջ է, որը դպրոցն է, գիտելիքն է եւ այլն եւ այլն։ Նաև այդ կարծում ենք, որ այդ բարանվարի ինչ-որ տեղ աշակերտը, այդ հենց կնպաստի նրան, որ աշակերտ ուսուցիչ հարաբերությունների միջև այդ կոտը վեր, այդ կարծրատիպերը, նաև համի բանի մարանցենք աշակերտ հարաբերությունների կարծման համար, ոնց որ հենց դպրոցի, ասենք այդ դպրոցի տարածքից դուրս դպրոցի լինելու համար, մենք նաև առաջարկում ենք, ասենք այդ social network, որը առաջացնեն հենց դպրոցի համար, ասենք հիմա նույն օրինակը կարող են ֆրանսական համասարանի վրա, որ իրենք իրենց բլոգը ունեն, ամեն մեկը կարող է մտնել, ասենք նույն նկարներ ափլոդանեն, տարբեր թեմաներից խոսան, այսինքն այդ վիրտուալ միջավայրը կարելի է ստեղծել, որ այդ նույն դպրոցի գաղափարները արդեն ասենք իրենք տանն են, էլի, այդ ամբողջ մթնոլորտի մեջ գտնվում են։ Մի փոքր sense բան ենք առաջարկում, որ ուսուցիչը դառնա մեզ համար գիտնական, այսինքն sense ասենք, իսկ աշակերտ ուսուցիչ հակառակը գիտնական այլ այն մարդ, ով ասենք հա շատ բան գիտի, բայց ինքը այն մարդն է, ով գիտի ոնց բրդել աշակերտին, որ ուղղությամբ ինքը գնա, հա, ոստեղ մեր ուսուցիչն է, որը գիտնականն է մեր համար, հա, որը բրդում է մեր աշակերտին, օգնում է ոնց գնալ, ինչ ուղղությամբ անել, իսկ մեր մեծ աշակերտը արդեն ուսուցիչն է տարականների համար, մնացած են ոին օրինակ այ կաղածարայ կա, օգնի չէ պրոյեկտներ կազմակերպել եւ այլն, ստեղ հարցը գնում է օգնության մասին, հա, ու որպեսի աշակերտն ու բարձր աշակերտների միջև մրցակցություն կա, ու որպես այդ մրցակցությունը ինչ որ թշնամանքի չվերածվի, դրա համար արդեն
հարցերը խմբակներով աշխատակեր, հա? Խմբակները ընդդ խառում են, մարդիկ իրենց միջև ընկերանում են։ Հետո բայց մենակ խմբակներ մրցակցություն կա, արդեն դպրոցների միջև մրցակցության հարցն է գալիս, հա? Ու արդեն ոնց որ մարդիկ իրենց մեջ գիտակցեն, որ իրենց դպրոցի պատիվն են փոխում, արդեն սկսում են մրցակցել դպրոցների հետ, բայց դա չի նշանակում, որ պիտի շնամանք ունենան դպրոցների կատարում։ Այս պատճառով եթե ձեր մեր այս հայկական դպրոցի հետ ունենք լավը գույնից մեկն է, ինքը հանդա դիչը բարեգործական աշխատանքի կատարի նաև կրթության առումով, այսինքն գնային ուրիշ դպրոցի աշակերտներ քննարկումներ կատարի միջով, օլիմպիական խնդիրների լուծում, վերապատրաստումներ, հա։ Այսինքն դպրոցները իրար օգնեն, խմբակները իրար միջև նաև փոխօգնություն ունենին։ Ու այդ ամեն ինչը օգնությունը, միջավայրը, որը նախապատրաստում է մեր մարդուն, հա, հարգանքը, ֆրանսիայի նախագահը, ազնիվ մրցակցին այդ ամբողջը պիտի ամբողջ համակի կերպի, բան դա գիտելիքներ, հա։ Ոչ մենք գիտելիք հատալ է, այլ նախապատրաստում անչոր կյանքի։ Հմտություններ էլի մենք ձեռք բերենք այդ դպրոցում։ Ոչ մենք գիտելիք, այլ նաև ներքին կյանքի։ Սկիլեն, ասենք Ամերիկայում օրինակ այդ համասարաններին որ դիմում ես, իրանց մոտ այդ հենց սկիլ ասվածը շատ ավելի է կարևորվում, քան քո բալերը։ Քո սոշիալ սկիլերը, այսինքն հասարակական ինչ որ ակտիվության, հասարակության մեջ ակտիվ լինել, դրա համար այդ հնարավորությունը դպրոցից է պետք ստեղծել։ Team skill, teamwork skills, այսինքն որ թիմի մեջ աշխատանքի հետ մեկ արդեն նշեցինք։ Ու այդ ամեն ինչ այդ երեխեքին կօգնի հետագայում իրենց կրթությունը այդ լավագույն բուհերում շարունակելու, քանի որ իրանք ունենան բոլոր նախադրյալները այդ բուհում հայտնվելու համար։ Մյուս կարևոր բանը, որ մրցակցությունը ազնիվ լինի, այսինքն ազնիվ պայմաններ, անկողմնական վերաբերմունք եւ ինֆորմացիայի ազատություն, ես ուզում եմ դա նշեմ, այսինքն բոլոր գիտելիքները որևէ փորձել հասցնել բոլորին, որտեվ կան մարդիկ, ով ակտիվ են, փորձ փրող են, գնում են իրանք են գտնում, բայց մարդիկ եկան, որ ավելի пассив են, իրանք չեն այդքան շարում, բայց իրանք էլ փորձել հասցնել այդ գիտելիքը, որ իրանք էլ շատ գրված լինեն, նոր ինֆորմացիա ձեռք բերելու առաջ մնալու, այսինքն այստեղ կարա լինի այն տարբերակը, որ ասենք մաթեմատիկա, եթե այդ երկու տարբեր դասը խոսակարդում, կարելի է լեկցիաները ձայնագրել, որ հետո այս մի խմբի աշակերտը կարողանա այն ուս դասը խոսին էլ լսի, ասենք եթե կարողա այն ուսի բացատրծը իրան ավելի հասկանալի, էլի թե կամ կարողա կամ այդ կարելի է հենց այդ ընդդրության հարցը դնել դասախոսի ընդդրության, ասենք հնարավորությունը հնարավորությունից ոնց ով դասավանդի, հա, հետո ոսացի աշակերտ աշակերտ հարաբերության մասին, աշակերտ ուսուցիչ, արդեն հարցը գալիս ուսուցիչ ուսուցիչ։ Ու մեզի միած սենց բան են, թերությունը դտվել, սենց բան կա, աշակերտ այդ դպրոցի աշակերտ, բայց ուսուցիչ այդ դպրոցի ուսուցիչ ուսուցիչ բանը չկար մեզ տված, մենք դա էլ ենք քննարկել։ Ընդհանրապես ուսուցիչները բարձր մրցակցության ինչ-որ չափի, ամեն մեկը դասանը փորձելու է իր աշակերտին ավելի սրացնի, հա, բայց քննիկա գայս, որպեսզի այդ ճշնամանք չմի ուսուցիչների միասին ինչ-որ պրոյեկտներ ստեղծել բաներ, հա, կազմակերպել։ Այդ ամենի մասին ավելի շատ խոսացին ես առաջին եւ երկրորդ թիմերը, մենք ինչ ճանաչում ենք։ Ընդհանուր իմաստով վերապատրաստումներ կատարվեն, ուսուցիչները ինչ-որ միասին կոնտակտեն, ինչ-որ խնդիրներ միասին լուծեն, այդ հարցն է գալիս։ Ու աշակերտ միջավայրն է, որը գրեթե ամենակարևորն է, որտեղ շատ դեպքում նկատենք ոչ միայն աշակերտ եւ այլ նաեւ շատ մարդիկ անգնելով ինչ որ արտակին պատմիջար փորձում են հարմարվել, ինչ որ իրանց այդ արտակին ճարի կարծիք իրանց թելադրում են, բայց չէ, պետք է մեր դպրոցի աշակերտ ուսուցիչին սերմանը որոշակի կարգ ու կանոն, որոնք իրանք իրանց վարկագծով թելադրելու են մեր միջավայրին ու ավելի ծաղկացնեն դրանք, օրինակ են փողոց անցնելու օրինակը, որ եթե նենք 50 մարդ կանոնից կանաչ լույսին ասում, մեկը գալիս է այդ կարմիր տակով անցնում է, այդ քան շատ ասել այդ մարդկանց քանակը, որ արդեն մարդը ամոցի գա այդ բանից, որ ինքը մենակ 50 հոգին անցնում է, մի հոգին գնաց բացվում է, դպրոցի ողքի համար կարևոր ողքեր նաեւ հին մենակ դպրոցը, իրա դրոշը եւ ՀՄ որպես աշակերտ, այդ հարցային ինչ որ դրվածներով հետաքրքրվող ողքի շնչառու աներ, մեկ է սպորտային թիմեր, տարբեր թիմեր, որ ոգևորված աշակերտները իրենց թիմին բավարարում են, այդ հետաքրքրություն ունի ու պատրիոտիզմ համեն որոշ չափով դպրոցի նկատմամբ, թե իրենց թե երկրի նկատմամբ։ Մեր մարքեթինգն է դարձած։ Հա, այն օրինակելն է, այ աշակերտ։ Կերպարը։ Կերպարը։ Դա կարծես ինքնին։ Աստղ միゃ թագիշտ է, ես շշտել եմ, դա ամուսնուն է, դա ամուսնուն է։